Բարև ձեզ, հարգելի հայրենակիցներ, այսօր բժշկի մոտ հաղորդաշարի շրջանակներում հյուրընկալել ենք Արցախյան 44-օրյա պատերազմը վերապրած ռազմական բժիշկ Վահե Պետրոսյանին։ Բարև ձեզ, բժիշկ, շնորհակալ ենք մեր տաղավարում հյուրընկալելու համար։ Նմանապես շնորհակալ եմ հրավերի համար, շատ ուրախ եմ։ Դոկտոր, 44-օրյա պատերազմի ողջ ընթացքում դուք եղել եք Զանգեզուրի կայազորային հոսպիտալի բուժգծով պետի տեղակալ և ականատես է եղել 44-օրյա պատերազմի ողջ արհավիրքին, որը հետագայում մեր տղաները կրել են իրենց սեփական մաշկի վրա։ 44-օրյա ողջ պատերազմի ընթացքում տղաները կռվում էին առաջնագծում, իսկ սպիտակ բանակը, ի դեմս ձեզ ու մի շարք այլ բժիշկների, պայքարում էին վիրահատարաններում, փրկելով իրենց կյանքը հայրենիքի համար չխնայած մեր զինվորներին, մեր հերոսներին։ Ինչ ապրումներ ունեիք այդ ժամանակահատվածում, ինչպես էիք կարողանում մարդկային ապրումները մի կողմ դնել և սառնասրտորեն մտնել վիրահատարան ու փորձել փրկել մեր տղաների կյանքը։ Շատ լավ, Միլոնա ջան, ասեմ ձեզ, որ բավական դժվար է այդ վիճակում, այդ օրերին և նկարագրել է և վերապրել է այդ հուշերը, այդ ապրումները։ Ճակատագրով մեզ հասած թշնամին էլի հերթական անգամ, քանի որ ակտիվացավ հայ ազգի գոյության հարցներ արդեն դրված, դրա հերթական դրսևորումը եղավ, լավ գիտեք, 44-օրյա պատերազմը, այդ ընթացքում ականատես եղանք այս մեր հայ ժողովրդի հավաքական կերպարի ամենալավ կողմերին, ես կասեի կնշեի ամենալավ, ասենց ասած, ընդհանուր առմամբ համախմբվելու, պայքարելու, ապրելու, իրավունքը պնդելու կողմին ականատես եղանք, իհարկե հեշտ չեղավ մեր համար, մեր բանակի համար, մեր ազգի համար, պայքարում ենք ընդհանուր թշնամու դեմ, թշնամական երկրների, ելնելով ես ամենից ունեցանք աննախադեպ դաժանությամբ և մարդկային կորուստներով, վիրավորներով աննախադեպ պատերազմ, Արցախյան ազատամարտից հետո բավական մեծ ինտենսիվությամբ կորուստներով պատերազմեր նաև աշխարում, այդ ընթացքում ես լինելով վիրաբույժ մասնագիտական առումով նաև կատարելով բուժգծով տեղակալի կազմակերպչական և այլ պարտականությունները, իհարկե շատ դժվար է լինել մի տեղ, որտեղ որ պետք է համատեղես ես երկուսը։ Սովորաբար պատերազմի ժամանակ սենց ասաց ոչ մեկ չի հարցնում, ոչ սկիզբը, ոչ ժամը, դա սպոնտան տեղի ունեցավ, մի առավոտյան զարթնեցինք և սկսվեց պատերազմը, այդ ընթացքում դժվար է եղել այն առումով, որ բոլոր տեսակի վիրավորումները և վիրավորում ստացած զինծառայողները եղել են տարբեր համակցված վիրավորումներով, զենքի տարբեր տեսակներից և հրազենային և բեկորային, ելնելով ես ամենիչ բուժծառայության առջև ծառացել էր մի խնդիր, որը պետք է սկսվեր նախ վիրավորների տեսակավորումից, անհրաժեշտ առաջի բուժօգնությունով, կյանքի ցուցումով ցույց տրվելիք բուժօգնության ծավալից։ Ես ամեն ինչը փայլուն կատարվեց, ես ձեզ ասեմ, մեր բանակի բուժծառայության կողմից, հարկ մեր բոլոր բժիշկներին։ Գիտեք ոնց, ամեն մի պահ չի, որ կարաս վերապրես հիշես, թե ոնց ա եղել պատերազմի ընթացքում իրականում, բայց շատ դրվագներ իհարկե վերապրում ենք, հիշում ենք, ինչ օրս ցավոք սրտի դրանք կմնան վատուշերի տեսքով մեր բոլորիս հիշողության մեջ։ Եղել են որ դեպքեր, որ ընդհանրապես վիրավորների թիվը շատ-շատ մեծ է եղել առաջնագծից դեպի մեր բուժհաստատություն, տարբեր օրեր, տարբեր ինտենսիվության, բայց մեծամասամբ, ասենց ասած, աճող պրոգրեսիայով։ Այդ դեպքում աշխատել ենք պահպանել բոլոր մեր բուժաշխատողներով, աշխատել ենք պահպանել սառնասրտությունը, մնալ մեր հայերտմանը հավատարիմ, մեր մարդ կոչմանը հավատարիմ, քանի որ գիտակցում ես, որ իրական չուր կյանք, որ պտի պրկես այդ պային կո ձերկերում, դա ինչ-որ մեկի տան հույսն է, ինչ-որ մի մարդու ճակատագիր, ճակատագրեր,
որոնք որ պատերազմի ընթացքում ցավոք բազմաթիվ են, խեղվում են, կորում են։ Եղել են դեպքեր, երբ հեճուկս ձեր ջանքերի, ձեր գործընկերների ջանքերի ցավոք չեք կարողացել փրկել զինվորի կյանքը։ Մեր բուժիմնարկի սպեցիֆիկայից ելնելով, քանի որ առաջնագծում ունեցել ենք շատ-շատ փորձառու բժիշկների թիմ, շատ-շատ բավական մեծ մասնագիտական բարձր հատկություններով, նրանք ցուցաբերել են առաջին բուժօգնությունը եւ վիրահատական միջամտությունները շատ վատ նաեւ դաշտային իհարկե պայմաններում պատերազմական։ Դրա հետ կապված ունեցել ենք միայն լավ ելքով պացիենտների դուրս գրում, այսպես ասած, մեր էտապից դեպի հաջորդ էտապ, այսինքն մեր մոտ հազարավոր վիրավորներ սպասարկվել են եւ չի արձանագրվել գոնե մեկ մահվան դեպք։ Ես հիմա թվերին չհանդարնեմ, բայց իրենք հազարավոր էին վիրավորները, որոնք որ սպասարկվել են Զանգեզուրի կայազորային հոսպիտալում։ Կուզեմ մեկ անգամ եւս նշեմ այդ ամբողջ թիմի, բժշկական թիմի կատարած հսկայական լայնածավալ աշխատանքը, որը որ արվել է Զանգեզուրի կայազորային հոսպիտալում, նաեւ համալրած բժիշկների ջանքերով։ Մենք ունեցել ենք բժիշկներ աշխարհի տարբեր մասերից, որոնք որ ինքնական, առանց որևէ կանչի, առանց որևէ, չգիտեմ ինչ որ հրամանի սպասելու, իրենց խղճի թելադրանքով մասնակցել են մեր ազգի գոյության պայքարին, մեր ազգի կռվին, եւ Ամերիկայից ենք ունեցել, եւ Գերմանիայից, Եվրոպայի տարբեր երկրներից նույնպես ունեցել ենք բժիշկներ, ուժակներ, սանիտարներ, որոնք որ պատրաստական են եղել այդ դժվար օրերին կանգնել են մեր կողքը։ Բժիշկ, դուք նշեցիք, որ պրոֆեսիոնալիզմի արդյունքում կարողանում եք սառնասրտորեն մտնել վիրահատարան եւ վիրահատել մեր տղաներից շատերին, բայց ինչ ապրումներ ունեիք այդ ընթացքում, ինչպես էիք կարողանում այդ էմոցիաները մի կողմ դնել եւ մտնել վիրահատարան, ի՞նչն էր ձեզ այսպես ասած ուշ տալիս։ Գիտեք, Իլոնա ջան, երևի ավելի ճիշտ այդ մասնագիտական է, որովհետեւ եթե դու բժիշկ ես, մանավանդ դու վիրաբույժ ես, դու այլ կերպ չես կարա լինես քո մասնագիտությամբ զբաղվելիս, մանավանդ հայրենիքի զինվոր, հայրենիքի պաշտպան վիրահատելուց կամ բուժօգնություն ցույց տալուց, դու դառնում ես, այսպես ասած, գործիք, որը որ կոչված է իրականքը փրկելու համար, դու չես կարող քո սառահաշվարկներից դուրս գալ, էմոցիաներին տրվել, որովհետև դա կարժենա ինչ-որ մեկի կյանքը, կարժենա ինչ-որ մեկի հաշմանդամությունը եւ այլն, էլի։ Ես այդ կարծիքին եմ, որ տրված է ամեն մի բժիշկ, եթե ինքը կայացել է որպես վիրաբույժ, որպես բժիշկ, քիչ կարող տրվել հուզական ապրումներին, ամեն դեպս այդ պահին իհարկե գիտակցում ես, որ պատասխանատու ես այդ մարդու ճակատագրի համար, մնացածը երևակայի հետո է քո մոտ վերաբերում ես հուշերի ձևով, էլի։ Շատ բժիշկներ մեծ հզրություն նշում են, որ վիրավոր տղաները, անգամ ծանր վիրավորում ստացած տղաները այդ ընթացքում ոչ թե իրենց կյանքի առողջության մասին էին մտահոգ, այլ ամենքերպ ասում էին՝ առաջին օգնությունը ցուցաբերեք, որպեսզի մենք կրկին մեկնենք առաջնագից, մեր ընկերներն են այնտեղ մեզ սպասում, մեր հրամանատարներն են մեզ սպասում, ի վերջո հայրենիքն է սպասում։ Ձեզ մոտ նմանատիպ դեպքեր եղել են թե ոչ։ Շատ, իհարկե, ես դեզ ասացի, որ պատերազմի նաև հատկությունը այն էր, որ համ ստուգեց մեր ազգի եւս մեկ անգամ համախմբվածությունը, եղել են շատ հերոս տղաների, հերոսական քայլեր ենք մենք ասենց ասած ներկա գտնվել, անմիջական մասնակցել ենք այդ մարդկանց բուժմանը, օգնել ենք, բայց իհարկե եղել են նման մարդիկ, զինծառայողներ, որոնք որ անտեսելով ցավը, անտեսելով իրենց վերքերը, առնական լինելը, ուզացել են վերադառնան շարք, բնդել են ամենքերպ, նույնիսկ ունեցել ենք մեկ երկուսը, որ ես պայն աղոտը միշում, բայց երկուսը հիշում եմ, որ գնդակով հրազենային վիրավորումից հետո գնդակը մարմնի մեջ, վերջույթի մեջ, կարծեմ ոտքի մեջ, պնդում էր, որ անպայման դուրս գրեք, գնամ, ինձ բան չի եղել, մի քիչ էլ տարիքով էր, պնդում էր, որ ջահելներին օգնեք, ինձ ինչ ա եղել, ու ինքը գիտեք ոնց, լավ գիտակցում էր, ինձ չէր, որ ինքը ինչ-որ աֆեկտիվ վիճակում էր, ուզում ասեմ, մարդիկ պատկերացնում են, ինչ են եկել, ուր են եկել, իհարկե եղել են նաև վատ կողմերով, ականատես ենք եղել վատ կողմերով, բայց հիմնականում մեր բոլորին շատ-շատ համախմբեց այս
հայրենասիրությունը, նվիրվածությունը դեպի մեր պաշտպանական, մեր հայրենիքի պաշտպանական գործին, սուրբ գործին։ Կհիշեք ձեր և վիրավոր տղաներից մեկի հետ զրույցը, որը առավել քան տպավորվել է ձեր մեջ, թեև այդ օրերին յուրաքանչյուր դեպք, յուրաքանչյուր դրվակ յուրովի տպավորիչ էր։ Հա, եղել են, դրվագներ կան, եղել են։ Նախ լինելով ռազմական բժիշկ, բազմաթիվ վիրավորների մեջ, զինծառայողների մեջ ես շատ-շատ հաճախ հանդիպել եմ, նկատել եմ ծանոթների, ընկերների, բարեկամների, ցավոք սրտի կորցրել եմ նաև ընկերներ, այդ թվում նաև բժիշկ ընկերներ, բայց եղել են, որ պատահական հանդիպել ենք նաև անծանոթների, անծանոթներից գիտեք ոնց ստացվել է մեկի մոտ, որ մեկին հանդիպելուց ինքը պնդում էր, որ իր ձեռքը փրկված չի, ինքը ամեն ձևով հիասթափված մարդ էր, այդ առումով իր ձեռքը կորած է եւ այլն։ Նու մենք կոնսուլումից հետո խորհրդակցելուց հետո որոշեցինք, որ դիշտապ վիրահատվի վիրահատարանում, ոնց վասկաբանը այդ ցուցումը դրեց եւ կազմակերպեցինք, քանի որ մեծ արյան կորուստ ուներ, բան ինքը շատ սենց պեսիմիստական դրամադրված էր, եւ մենք հիշում ենք, որ ամբողջ անձնակազմով մի 4-5 հոգով իրան համոզում ենք, որ չէ, պետք չի այդ ձև հուզվել, այդ ձև մտնել, որ քո ձեռքը չկա, իրականում իր ձեռքը վիրահատեցինք, փրկվեց, առնոստությունը դադարեցվեց, շնորհիվ մեր բժիշկների, մեր կոլեկտիվի։ Հետո եմ հիշում, որ իրան տեղափոխելուց արդեն մի քիչ ավելի շատ-շատ տարբեր ժպիտով, կյանքի նկատմամբ սիրով ինքը գիտակցեց, որ всё ընդհանրապես այդ ամեն ինչը կատարվեց իր հետ, ինքը իր ձեռքը շարժեց եւ այլն։ Տենց օրինակները բազմաթիվ են, Իլոնա ջան, ես այլեմ ասում հազարավոր վիրավորներ, որոնք որ անցել են այդ этаպով, տեղափոխվել են այն մասնագիտացված բուժ հիմնարկներ դեպի Երևան, այդ ընթացքում եղել են նաեւ թերհավատ մարդիկ եւ եղել են մարդիկ, որոնք որ օրինակ բնդում էին, որ իրանք իզուր են իրենց բերել, իրանք պետք է գնան կրվելու, եւ ավելի շատ օրինակ տպավորիչեր են, որ ես զանգում էի մեր գոլեգաներից մեկին, զորամասերում բժիշկներից, որ չենք գտնում, իր ընկերներն էլ փնտրում էին, չեն գտնում, եւ զարմանալ եղավ են, որ ցենց ասած ուրախալի էր նաեւ են, որ իրանք գտանք ոտքից վիրավոր հերթական մեքենան ընդունելուց մեքենայի մեջ, ոտքից վիրավոր ծանր վիճակում արդեն արոն կորցրած, բայց կայուն վիճակում, հենց ասած այդ դեպքում ուրախանում ենք, որ անգամ այդ վիճակում կտեղ, որ ինքը կա, էլի մի խոսքով ամբողջը արագ տարածվում է լուրը, որ չէ, կա ինքը, պետք չի իրան փնտրել մեռածների թվում, էլի զոհվածների թվում։ Բարդ իրավիճակներ էին, էլի տենց։ Իսկ դոկտոր, եղել են դեպքեր, որ հետակայում ձեր վիրահատած զինվորին արդեն տեսել եք արդեն առողջ, բնականոմ կյանքին վերադարձած, եւ ինչ տպավորություններ են եղել ձեր առաջին հանդիպումը, ինչպիսին է եղել, վերհիշել եք այդ ծանր օրերը։ Հա, իհարկե, այդպես էլ է պատահել, Իլոնա ջան։ Ես վերջերս հանդիպեցի մի մեր նախկին զինծառայողի, որը որ կորցրել էր ձեռքը, մի դաստակից կարծեմ ամպուտացված էր, ինքը մինչև վերջել գիտակից արյան կորուստ շատ չուներ, ինքը գիտակցում էր, որ այդ վիճակն է սառնասիրտ մտել է վիրահատության, նու հիշում, քանի որ ինձ ծանոթ էր, ինձ տեսնելով ուրախացավ, վերջը բարևեցինք, հետո անկեղծ ասեց, որ ես ամեն ինչը անցած, ես այդ պահին մի խոսքով շփոթված ենք էլ խառ, բայց ինչպես է եղել, որ ենթադրենք ես չեմ, ես կարողացել եմ այդ ցավերին դիմանալ, ոնց է եղել, որ իմ ձեռքը վերջը ամպուտացվել է, հեռացվել է, մարամասները մարդկանց հետարգրում է, թեև արդեն պատերազմից ահագի մի տարուց ավել անցել է, մարդիկ կան, որ իրոք հետարգրում են, մարդիկ կան, իհարկե մեծ մասը մեծ կարոտով մարտական ընկերոջ պես բարևում են, հարցնում են,
ճանապարհ, որը որ համախմբվեց եւ բժիշկներին եւ զինծառայողներին եւ ամբողջ ազգին։ Ձեր առաջին փորձն էր պատերազմական իրավիճակում որպես բժիշկ աշխատելու։ Ես լինելով որպես ռազմական բժիշկ Իլոնաջան, չէի ասի առաջիններ, քանի որ ծառայել եմ Հայաստանի տարբեր վայրերում, տարբեր ժամանակային շրջաններում եւ ապրիլյան պատերազմին էլ անմասն չեմ եղել։ Ու կասեի, որ ոչ առաջին էր, բայց որպես լայնամասշտաբ պատերազմ, իհարկե դա բաժին ընկավ մեզ, մեր սերնդին եւս, որը որ արդեն իրականություն է։ Ամփոփելով մեր զրույցը, ձեր խոսքը որպես բժիշկ այն վիրավոր տղաներին, ովքեր շարունակում են այսօր ապրել, ովքեր այդ ֆիզիկական ցավը մի կողմ են դրել, բայց հոգեբանական այդ ցավը դեռևս չեն կարողանում հաղթահարել, ինչպես կարողանալ ֆիզիկական ցավի հետ մեկտեղ հաղթահարել նաև հոգեբանական ցավը եւ վերադառնալ իրական կյանք, որովհետև մենք շատ հաճախ բախվում ենք այնպիսի տղաների, ովքեր ֆիզիկապես շատ դաժան փորձությունների են ենթարկվել, բայց կարողացել են իրենց մեջ ուժ գտնել ու ապրել, սակայն տեսնում ենք նաև հակառակ պատկերը, երբ ֆիզիկական ցավը կարծես տապալել է մարդուն։ Շատ դժվար ու արդիական հարց է, Լյոնա ջան, իրականում։ Պատերազմներից հետո որպես կանոն բոլոր երկրներում են լինում նման մարդիկ, աճում է եւ ինքնասպանությունների թիվը եւ հոգեկան խանգարումների, շեղումների եւ իհարկե հաշմանդամների, որոնք ֆունկցիայի զգալի խանգարումով շարունակում են ապրել տարբեր օրգանների նման մարդկանց թիվը մեծ է, նույնպես հազարավորներ են մեր երկրում։ Երևի ինչ որ առումով ճիշտ կլինի ասել, որ պատերազմը դեռևս շարունակվում է այդ տեսանկյունից ելնելով, որովհետև պատերազմը չնայած ռազմական գործողությունները դադարել են, բայց բժիշկների ու իրենց հիվանդների պատերազմը դեռևս շարունակվում է, քանի որ կան մարդիկ, որոնք դեռ ունեն բուժօգնության կարիք, հոգեկան խնդիրներով քրոնիկ հիվանդներ կան, որոնք որ պետքա մշտական դիտարկման տակ լինեն։ Հեշտ չի նման մարդկանց հասարակական կյանքին նորից վերադարձնել, մասնակից դարձնել, այս բոլորի ջանքերը, բուժաշխատողների եւ նման մարդկանց ընտանիքների, անդամների ընտանիքներում պետք է մտնոլորտը նենց ստեղծվի, որ հանդուրժողաբար ամեն մարդուն իր մոտեցումով կարողանան վերադարձնել լիարժեք հասարակության կյանք, որը մարդիկ կան, պետք է ապրեն երկար ու կենդանի հերոսներ են, մասնակից են պատերազմի։ Շնորհակալ եմ, բժիշկ, մեզ ժամանակ տրամադրելու այսքան հագեցած զրույցի համար, եւ ինչպես դուք նշեցիք, ցավոք պատերազմը դեռևս չի ավարտվել, հատկապես սպիտակ բանակի ներկայացուցիչների համար շարունակում եք դուք պայքարել ցանկացած զինվորի կյանքի համար։ Շնորհակալ եմ։ Շատ շնորհակալություն ձեզանից եմ, Նոնա ջան, շնորհակալ եմ ձեր հաղորդաշարը։